Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարգելի անդամներ, կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Երեք ազգային ժողովը հավանություն տվեց կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագրին։ Հիմա մենք պետք է կենտրոնանանք կառավարության գործունեության միջոցառումների հնգամյա ծրագիրը կազմելու և հաստատելու վրա։ Օրենսդրությունը սրա համար սահմանում է երամսյա ժամկետ։ Իհարկե, մենք արդեն բավական երկար ժամանակ աշխատում ենք միջոցառումների ծրագրի նախագծի վրա, բայց ես հույս ունեմ, որ արդյունքում կունենանք մի փաստաթուղթ, որը մեր ամենօրյա գործունեության և անելիքների պլանը կդառնա։ Ինչպես արդեն պայմանավորվել ենք, միջոցառումների ծրագիրը պիտի բխի կառավարության ծրագրից, իսկ կառավարության որոշումները միջոցառումների ծրագրից։ Բացի Աստված մի արած արտակարգ դեպքերից, կառավարության որևէ որոշում պետք է բխի կառավարության գործունեության միջոցառումների ծրագրից, վերջինս էլ իր հերթին կառավարության ծրագրից։ Ուզում եմ հիշեցնել, որ կառավարության ծրագրի նախաբանում հստակ արձանագրված է, որ ծրագիրը հենված է նաև քարոզարշավի ընթացքում քաղաքացիներին տրված նախընտրական խոստումների վրա, խոսքը տվյալ դեպքում նաև բանավոր խոստումների մասին է։ Ըստ այդմ, կառավարության գործունեության միջոցառումների ծրագիր ամբողջացնելուց առաջ անհրաժեշտ է նորից դիտել նախընտրական քարոզարշավի ժամանակ քաղաքացիների հետ նախատեսված և չնախատեսված հանդիպումների տեսանյութերը և համապատասխան պայմանավորվածությունի հետ կապված անելիքները ներառել միջոցառումների ծրագրի մեջ։ Միտեղ մարդիկ ճանապարհի հարց են բարձրացրել, մյուս տեղում դպրոցի կամ մարզակույքի, երրորդ տեղում երիտասարդական կենտրոնի, ամեն ինչը պետք է ներառված լինի միջոցառումների ծրագրում։ Պիտի ասեմ, որ 2021 թվականի հունիսի նախընտրական քարոզարշավի առանցքային և շրջակա դարձային կետը այն էր, երբ մենք անցնելով 2018 թվականի, այսինքն նախորդ նախընտրական քարոզարշավի կանգառի կետերով, տեսանք, որ 2018 թվականին տված տեղային խոստումները շատ արագ իրագործվել են։ Ընդ որում, կատարված աշխատանքը կարևոր էր նրանով, որ դրանց իրագործումը սկսվել էր 2018 թվականի դեկտեմբերի ընտրություններից անմիջապես հետո, 2019-2020 թվականներին, մի ժամանակահատվածում, որ որևէ մեկի մտքով չէր լանցնում, որ 2021 թվականին արտահերթ ընտրություններ են լինելու։ Նկատի ունեմ այդ աշխատանքները ակնհայտորեն ձայն հավաքելու տրամաբանության մեջ չէին իրականացվել։ Ընդ որում ես խոսում եմ հաճախ ոչ մեծամասշտաբ նախագծերի մասին։ Միտեղ մի գյուղական նշանակության 1-2 կիլոմետրանոց ճանապարհ է կառուցվել, միտեղ մի քանի 100 մետրանոց ջրագիծ, միտեղ մի փոքր մասնաշենք, մյուս տեղում մի փոքր մանկապարտեզ, բայց այս աշխատանքի քաղաքական էֆեկտը հսկայական էր երկու պատճառով։ Առաջինը՝ ի ցույց է դնում մեր հարգանքը և ծառայությունը մարդու քաղաքացու նկատմամբ, և երկրորդը՝ նման նախագծեր իրականացվել են համատարած, և մարդիկ դա տեսել են ոչ թե հեռուստաէկրաններից, այլ իրենց պատուհաններից։ Այնպես որ 2021 թվականի մեր նախընտրական քարոզարշավի ընթացքում նույնիսկ քայլելիս, հնդածս մարդկանց ասած ամեն խոսք ու խոստում պիտի տեղ գտնի կառավարության գործունեության միջոցառումների ծրագրում, և սրա համար անհրաժեշտ է, որ կոնկրետ խումբ ձևավորվի, որը այս հայացքով ևս մեկ անգամ կդիտի նախընտրական քարոզարշավի տասնյակ ժամեր տևող տեսանյութերը և կառանձնացնի մեր անելիքները ըստ խմբերի և ոլորտների։ Դե իսկ ռազմավարական այն ծրագրերը, որոնք եղել են նախընտրական քարոզարշավի առանցքը և այսօր կազմում են կառավարության ծրագրի առանցքը, պիտի դառնան նաև միջոցառումների ծրագրի առանցքը։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովում կառավարության ծրագրի իմ ներկայացման հիմնական ասելիքը տարածաշրջանի և Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգներ, և սրանից հետո առաջացավ արդեն հայտնի իրադրությունը, երբ Ադրբեջանը Էյվազլի և Չայզամի հատվածներում փակել է Սյունիքի մարզի հարավային հատվածներ տանող հիմնական ճանապարհը։
Այս գործողությունը հակասում է 2020 թվականի դեկտեմբերին ձեռք բերված պայմանավորվածություններին, եւ ես հույս ունեմ, որ իրավիճակը ռոպե առաջ կկարգավորվի։ Քաղաքական առումով ինձ համար միանշանակ է, որ այդ ակցիան արվել է մեր առաջ քաշած խաղաղության օրակարգին հարվածելու, այդ օրակարգը վարկաբեկելու համար։ Ադրբեջանի պահվածքը վկայում է, որ նման միջադեպեր էլի կարող են լինել։ Մեր ծառայությունները պետք է իհարկե զգոն լինեն եւ ուշադիր, բայց մյուս կողմից մեզ ամուր նյարդեր են պետք եւ մենք մեր ռազմավարական գիծը խաղաղության օրակարգը պիտի զարգացնենք, առաջ տանենք։ Սյունիքի ճանապարհների հետ կապված իրադրության ստեղծումը մեզ համար անկանխատեսելի չէր եւ մենք այդ ընթացքում աշխատել ենք նոր ենթակառուցվածքների ձևավորման ուղղությամբ ու շարունակելու ենք աշխատել։ Սակայն Էյվազլի եւ Չայզամի հատվածներում ճանապարհի վերաբացումը տարածաշրջանային կայունության շատ լավ խորհրդանիշ կարող է դառնալ։ Ադրբեջանական կողմը պնդում է, որ ստեղծված իրադրությունը կապվում է նախորդ օրը տեղի ունեցած միջադեպի հետ, երբ դանակահարվել է Ադրբեջանի սահմանապահ զորքերի ծառայող։ Մեր նախնական ստուգումները ցույց են տվել, որ հայկական կողմը որևէ առնչություն չունի ենթադրվող միջադեպի հետ։ Նաև ազգային ժողովի ամբիոնից հայտարարել են, որ եթե ադրբեջանական կողմը ունի կոնկրետ տվյալներ, ցանկալի կլինի, որ մեզ փոխանցի։ Պատրաստ ենք նաև համատեղ հետաքննության Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ամեն դեպքում, պարոն Պապիկյան, պարոն Սանոսյան, միջհամայնքային և հանրապետական նշանակության ճանապարհների նորոգման, հիմնանորոգման մեր ծրագրերը, մասնավորապես Սյունիքի մարզում, պիտի իրականացնենք, մինչև տարեվերջ Տաթև աղվանի ճանապարհի հիմնանորոգումը պիտի ավարտվի, նախանշված մյուս հատվածների ճանապարհաշինական ծրագրերը նույնպես պիտի ավարտենք, համայնքների անխափան կապը մարզ կենտրոնի, միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհների հետ ավելի որակյալ դարձնելու համար։ Վերադառնալով տարածաշրջանային խաղաղության թեմային, պիտի ասեմ, որ որոշակի դրական հրապարակային ազդակներ կան Թուրքիայի կողմից, մենք այդ ազդակները կգնահատենք եւ դրական ազդակներին դրական ազդակով կպատասխանենք։ Հարգելի գործընկերներ, ամփոփելով ասելիքս, կրկին խնդրում եմ ուշադրություն դարձնել կառավարության գործունեության միջոցառումների հնգամյա ծրագրի որակի վրա։ Ծրագիրը պետք է ներառի կառավարության յուրաքանչյուր նախարարության կամ գերատեսչության ամենօրյա անելիքը, կառավարության որոշումները պետք է բխեն այդ ծրագրից։ Ըստ այդմ, առաջարկվող և հաստատվելիք միջոցառումները պետք է լինեն չափելի, իրականացման արագ տեմպի սկզբունքի վրա հիմնված, բազային, միջանկյալ և վերջնական ցուցիչների գնահատականներով, միջ ոլորտային սինխրոնիզացված և ֆինանսավորման արդյունավետ մոդելի նկարագրությամբ։ Ուսայի միջայլոց ռազմավարական կառավարման անցնելու մեր տեսլական իրագործելու շրջադարձային պահ է և պլանավորման որակը շատ բանով կանխորոշելու է մեր հաջողությունը մեր երկիրը զարգացնելու և